Այսօր եւս բռնել ենք Գեղարքունյաց գեղեցիկ ճանապարհը, հիմա գնում ենք Լեռնակերտ գյուղ, ինչ հսկա քարերով։ Տես բուքը նա բերե ճամփեն պագե, հա։ Ես ուզում եմ իրան ասեմ, ընկեր Սուրբի ասեմ, որ լավ զգա։ Էй, ինչ լուրջ դեմքով նստած ես։ Այն նա, հա։ Եկել ենք զգուշացնենք, որ 101 տել ենք ալու։ Էսի քո կյանքի գիրքն է։ Հիմա հերթը հասավ, դա ցես կաթիկով է, դա պապի ձեռը։ Հիմա մեծ նվեր եմ բերել քեզ, ես իմ տոկոս եմ բերել։ Ջայիններ դա։ Բայց կյանքում մի անգամ ալնում ես պապիկի անունը, ուր է, ով վրա եք դրել։ Համար առաջին, երկրորդ, Մի քիչ հետո առաջ արի, առաջ։ Միշտ ուրախ հանդիպինք։ Ինչ երգեր ես։ Մեկ էլ լարված իրավիճակ է, հիմա մենք Ձեզ մեր պապ պապիկի աշխատավայր, որտեղ որ գեղեցիկ է եւ ինքնատիպ, դրա մասը խոսք չկա։ Ապեր! Արա հետ արի։ Ոնց այն մեծ ապերը։ Ես մեր նշանն է ընկերներ, երթևեկության վերջին պահը եղավ, գնացին առաջ։ Ընկերներ, մենք այսօր եւս բռնել ենք Գեղարքունյաց գեղեցիկ ճանապարհը եւ այսօր, ի տարբերություն մնացած օրերի, ականատեսն ենք լինում ձնամաքրման աշխատանքների։ Տեսեք, ինչ գեղեցիկ է ձունը շպրտում, ուղղակի մաքրում է ճանապարհը, ձունը հեռացնելով ավելի հեռու տեղ։ Ինչ գեղեցիկ էլ մեքենա է Հայլանդը, նայեք, ինչ սիրուն է։ Բարի օր։ Ահա, ընկերներ, հիմա հաստատ հարց առաջացավ, ինչ եք ասես թե։ Ես կասեմ։ Եկել ենք Պարույր պապիկի 90-ամյակը շնորհավորենք երեխաների, թոռների, ծոռների կողմից, որովհետև նրան շատ-շատ են սիրում եւ այսօր պետք է հատուկ ձևով նշվի նրա ծննդյան օրը։ Հիմա գնում ենք Լեռնակերտ գյուղ, նախկինում Լեռնահովիտ։ Եվ ինչի Լեռնահովիտ, որովհետև հենց Արմաղանի հովտում է գտնվում գյուղը ու կարելի է ասել, որ առաջին գյուղն է, երբ որ Եղեգնաձորից գալիս ես դեպի Մարտունի։ Երևի թե հաշված րոպեներ հետո կմտնենք արդեն գյուղ, գնանք շնորհավորենք մեր պապիկին։ Պապիկի հետ ամեն ինչ կարգին է, նա լավ է պահպանվել 90 տարիների ընթացքում, նաև պետք է շեշտեմ, որ եղել է մանկավարժ 40 տարի, ընկեր Սուքիասյանը, նրան շատ են սիրել երեխաները դպրոցում, տանը, ամենտեղ սիրված մարդու ծնունդ են գնում շնորհավորենք եւ հայրենիքին օգտակար եղած մարդու ծննդյանով են գնում շնորհավորենք։ 15 թոռ, 9 ծոռ, 6 երեխա։ 15, 6 ու 9։ 15, 15 էլ Վարդան։ Ելավ 30։ Հա, ախպեր 9 ես ասում, 6 ես ասում, մեկ է 15 ես ասում, չէ՞։ Դե ինչ ելավ, 30։ 30 հոգի էլի։ Մեր պարոն Պարույր Սուքիասյանը ունի այս պահին 30 գեղեցիկ երեխաներ, թոռնիկներ եւ ծոռնիկներ։ Բա մի հոգին 30։ Անցած անգամ որ գնացինք, պապիկը ուներ 56 թոռնիկ, ծոռնիկ, երեխա։ Էլի 90 տարեկան էր։ Արմաղանի գաղտնիքն է այստեղ, որ մարդիկ 90 տարի ապրում են դեռ ավել։ Արմաղանի էներգետիկան է։ Եվս մեկ ճանապարհ մաքրող տեխնիկա, հենց Լեռնակերտի խաչմերուկի մոտ մեզ հանդիպեց։ Տես, ախպերս ինչ է գրած։ Լեռնակերտ։ Ավ է, սա թե շուն է։ Նվիրյալներս ազգին տվել։ Գայլոտ է։ Ո՞վ են ասում։ Ակալտանակ այս ինչ է։ Շուն կլի, բայց ախր, բնակավայրի կողը հենց։ Պոչը երկար էր, գելերի պոչը երկար է ալում։ Կարող է գայլ լիներ։ Ադինոկի ոլկն էր, ախպեր։ Ադինոկի էլ լեթում է իրա համար։ ջրին ես կարոտ եմ։ Սուրբ խաչը քեզ լինի պահապան, մեծ առաքյալ զավակն եմ քո տան, փոքրիկ դրախտ մեծ Ջավախքում, Արենցին է գովքդ երգում։ Սուրբ խաչը քեզ լինի պահապան, մեծ առաքյալ զավակն եմ քո տան։ Մենք մտնում ենք Լեռնակերտ գյուղ եւ արդարության համար պետք է ասեմ, որ Լեռնակերտ կա նաեւ Արթիկում, Արթիկի շրջանի գյուղերում էլ Լեռնակերտ կա, բայց այս Լեռնակերտը այն Լեռնակերտի հետ միայն անունով է նման։ Սրանք տարբեր գյուղեր են։ Այս Լեռնակերտը գտնվում է Սևանի ափին, Արմաղանի հովտում, իսկ մյուս Լեռնակերտը գտնվում է Արագածի հովտում, Արագածի փեշերին։ Հիմա կամաց-կամաց, ախ, այս հիշում եմ գռու Չքնաղ լեռներին բազմել է գյուղս հինավուրց, պապերս երկրից գաղթել են, եկել են վաղուց։ Տուն ու տեղ են շենացրել, օջախ կառուցել, Ղուլալիս գյուղն են հիմնել, զավակ մեծացրել։ Այստեղ բուքի հետքերը դեռ կան, չեն մաքրվել, սարսափելի բուքեր են այստեղ լինում։ Դրա համար էլ մինչ այս պահը դեռ ձյուն կա։ Այստեղ խաղա Վիլիսով են մենակ գալի։ Դատելով, ինչ ծիր մատուր է։ Պապիս պատմած երկիրը մեզ է սպասում, Ղուլալիս Տեղի գերեզմանոցն է, ինչ հսկա քարերը։ Էրզրում ցու արյուն է, մեր երակներում հոսում, պապիս պատմած երկիրը։ Լռի, այս ոնց ենք ստացել են։ Քրիստինա ջան, մենք աղբերս, մենք Լեռնակերտում ենք արդեն։ Դու գերեզմանն անցել ես, ճիշտ է։ Հա։ Հիմի կայնար։ Հա։ Հիմա քշի։ Աջով եկեք, աղբեր։ Էս Այ տենց աջով ուղիղ եկեք։ Հա, ուղիղ գամ, այս հենց։ Հա, ես Այդ որտեղից ես նայում, աղբեր ինձ։ Դե սխալ գնացիր, աջ պիտի աներ, է։ Հա, դե էստից էլ աջ կար դրա համար։ Էլի մի քիչ սարդ աջ էր, էլի։ Էս վագոնչիկի մոտից բան, հա, ֆրազ ֆռում ես գաս։ Հա, պտույտ եմ կատարում գամ։ Հեսա եկամ, հա։ Լավ, տենց ուղիղ կգաս, ավտոն կայնացած պիտի։ Հա, այն դու ես, քեզ տեսա։ Հա, դարեք։ Պապին ինչ է անում, իր համար նստած, հա։ Հա։ Ուժեղ է, ուժեղ։ Լեսի ձեռով ոտով սաղ տեղը տեղին է պապին։ Հա, սաղ տեղը տեղին, հա։ Լավ, վсё, եկանք ընկերություն անելու, լավ։ Արի, աղբեր ջան։ Լավ, լավ։ Մի անգամ էլ էի հարցրին հիշելով։ Պապի տեղը տեղին, հա։ Հա։ Ահա, տեսեք, հավաքվել են պապիկի ծննդյան օրը նշեն։ Ամեն ինչ ուղղակի շատ գեղեցիկ է։ Այս օրն էլ է գեղեցիկ, արևոտ, ձյան պակաս էլ չկա, ամեն ինչ ուղղակի հիանալի է։ Տես, դե ջիպերով են ֆռում, ոչ թե մեր նման սեդաններով։ Բարի օր ձեզ։ Էս բուքը նա բերե ճամփեն փագե, հա։ Յոբ ջան։ Ջան։ Բան կա, կոնյակ կա ու բացիկներ, էդ էլ կազմակերպես։ Հազար հա, բան ոնց, այդ բացիկները խառը տարբեր մարդկանց կողմից, հա, հա։ Այս էս ջան։ Սես տամ։ Տենամ, հա, անուններն էլ գրած է։ Տղե, այդ երեխեքն են, թե։ Հա, երեխեքն են։ Կոնյակ իրա նկարով, հա։ Հա։ Էդի քիսնդե։ Հա, լրիվ здоровый պապի է։ Հա, բանն է։ Սա նորմալ է, պապի։ Հա, դե վсё, շատ լավ, ախպեր։ Լեսի, մենք էլ մի հատ նվեր ենք բերել։ Դե լավ է, որ սա լավ է, մի հատ նվեր ենք բերել, թզբեխ ենք բերել, ախպեր, մտածենք պապին ինչ բերենք, բերենք, ասում է թզբեխ տանում, ախպեր։ Պապի ուա։ Թզբեխ ենք բերել, ախպեր։ Հա, իսկական է։ Ճիշտ է, բանը, մանկավարժ է, էլ է, կարող չքաշի, բայց կտանք, ախպեր, մենք էլ։ Հիմա վсё, սա ներսն մնում է մենք հետանք։ Այս ինչ հավես հանգիստ է։ Նստած քեֆ են անում, թե դե պրոստը նստած է։ Գնացինք սկսենք, ուրեմն քեֆը ստից պետք է սկսի։ Գնացինք։ Հա։ Հա։ Երեխաների կողմից։ Երեխաների, թոռների, ծոռների, սա կողմից է։ Երեխաների հենց ասեմ։ Դե հա թոռների կողմից չի։ Դա էլի։ Սայադյան, չէ։ Սուքիասյան, հա, Սուքիասյան։ Ուզում եմ իրան ասեմ, ընկեր Սուքիասյան, որ լավ զգա, հիշի իրա մանկավարժական տարիները։ Գնում ենք մի հերոս պապիկի ծննդյան օր շնորհավորենք։ Յա, էն ինչ լուրջ դեմքով նստած ես, ընկեր Սուքիասյան, հələ ծափեր տանք։ Ու անկեղծ սեղանի շուրջ նստած են հարազատ դեմքեր։ Կինն ա տողը, հա։ Վայ, շատ լավ ա, վա, հələ ժպիտ էլի հազար բարին մեծ ախպեր։ Հպարտություն է քո ձեռքը սեղմել է։ Այդ երգերը լսար, ինչ լավ երգեր, պարապել էիք, ապրեք։ Դե ոնց գամ քո մոտ, սենց, այսպես գամ, էլի, հա։ Գամ, դու նստի, նստի։ Ես մի կայն, ես էլ կամ նստեմ համել։ Մի հատ, գիտես քեզ ինչ ենք բերել։ Հա, Ասա տող, ասա տող։ Բա ոնց ա մեր ընկեր Սուքիասյանը, 40 տարի մեր սերունդին կրթել ես, հա։ Իմացել եմ, ես սա գիտեմ։ Հա, հա, ապրես, շնորհակալ Հələ կարդաս, դե ինչ ա գրած։ Կաղնու պես ամուր, կյանքի դարավոր, քո ցավը տանեմ հայրին թագավոր։ Լռությամբ ուղեկցում, որ մարդիկ հարազատ։ Գիտես ինչ պետք է անենք, լավ, դու արի էլ, արի, արի ստե պետք է քեզ գրկեն, է, պետք է գրկեն, տես չի լում, քեզ շատ են, է, սիրում։ Երեխաներից ով կա այստեղ այս պահին ներկա, այդ գրկեք, հայրիկին գրկեք, որ երազանք պահի, մենք գիտես ինչի համար ենք եկել, եկել ենք զգուշացնենք, որ հարյուրամյակիդ էլ ենք գալու։ Ապրես, շնորհակալ եմ։ Որ մենք էլան գալու ենք, էլի, հա։ Դե մի հատ երազանք պահի, լը փչի։ Ծնունդը շնորհավոր, թող լինի այսօր։ Այսօր Բոլորի երազանքն է։ Հա։ Ցե երեխա, երկուսն են իմաստ է, հա։ Դե Աստված պահի, ես Երկուսն են։ վերցրու, թոր, ես գիտես չեմ կողմից այս գիրքը, եսի քո կյանքի գիրքն է, 90 տարիների գիրքը։ Ես քաղցրացրել, բերել տվել ենք, որ համտեսես։ Այսպես քաղցր կյանք ես ապրել։ Բոլորը քեզնից շնորհակալ են։ Հայ տան չենք նստում։ Գիտես ինչ ենք անում։ Հիմա հերթը հասավ նվերի։ Նվեր ենք բերել քեզ։ Հա։ Հա, էլի, էլի լիքը բաներ ենք։ Բա այսօր հատուկ օր է, գիտես քեզ ինչքան շատ են սիրում։ Ինչ լուրջ տղայաս է։ Ներում ես։ Ծանոթ, հա։ Եվ ես եմ եղել։ Հա դու ես, հա դե եղել որ, հա դու ես, դու ես։ Այս ծանր է, տա, էլի։ Սիրտդ բարի է, կիրականանա, ծնունդը շնորհավոր։ Քեզ գիտես ինչքան շատ են սիրում։ Ա, ինչ ես ուզում, այդ աս։ Որտեղ տանելու կլինեք, ինչ մի տարիքավոր լինի, այդ Հոբելյարն տարիքավոր լինի, առողջ լինի, ամեն մեկն էլ իր կյանքով ապրում է, ես էլ շնորհակալ եմ եւ այս տվողից, եւ բերողներից, եւ չարչարողներից։ Ապրեք։ Բոլորիդ Ծափերը, պապին, շնորհակալ եմ։ պապին ես բաներ ասաց, որ պիտի ծափեր տաք։ Հիմա լավ կլիներ, չէ, որ մը թոռնիկները գային, սես հավաքվեն կողերդ։ Հա, բա։ Դե թող գա ես, որ այն մի նվերները տան, պարգևներ են բերել քեզ։ Քեզ այնքան շատ ես, թոռնիկներն էլ թող գան։ Չէ, նե, դու թոռնիկները, հələ եկեք, եկեք գրկեք բոլորը։ Բա, ծոռնիկները, ծոռնիկներն են։ Ծոռնիկները, թոռնիկները, պապի, սա դու կայն եք բոլորը։ Հələ որ տատին էլ կարանար գար, տատին, բայց տատին շատ տատին առանձին նկարել։ Մտցես տատի։ Կարող է գաս։ Արի էլ ասա, հələ դե ոնց կայնամ, հազարը ջայլից ուժեղ կայնար, արի։ Արի մեկ պաչի, կեսիդ։ Բա, արի։ Այ ման այս տես ծաղիկ կբերի, ծաղիկ ինչ չեք տվել տատին։ Տատին արե, որ պապին այսքան ապրել է։ Մատ գրքի։ Հələ այնս հավեսով մտցես գրքի։ Գրքի, գրքի սաղ տեղն է երևում, հələ դե ակտիվությունը։ Տատի կայմը ձեռցե։ Այս հավեսով պահել ես, ինքն է, չէ, հավեսով, ճիշտ ասեմ։ Հա։ Պահել, պահել, կռիվ կենա, քիչ Հա, կռիվով է պահել, հիմա նայ, նվերներ են տալիս, հա։ Հիմա ինչ անեմ, նվերները սաղ տամ քեզ, հետո դու ծաղիկի հարցը կլուծես, թե ես իրան նվերը առանձին տամ իրան։ Դու մեկ արի մալելաղի, վերջին։ Վերջ դու ես, քո մոտ ա գալի։ Շատ լավ է։ Ուրեմն նայ, այս Հակոբի նվերն է։ Ահարոնից։ Սեր կա սրա մեջ, այս նուռը տենում ես, չէ՞։ Հա, սիրո նշան է։ Մերսի, մերսի դայից։ Մերսի դայից։ Եվ իհարկե, այդ գիտեիր դու։ Մեր դե որ ասիր, ես քեզ եմ տալ։ Չէ, պապ, ես քեզ չեմ տալ, մի րոպե։ Կայնի։ Լսի, ես չգիտեմ, մի հատ նվեր եմ բերել քեզ, ես իմ կողմից եմ բերել, տես գցե բռնել ենք, բերել ենք, էլի, որ ելնես դե, կայնես այս էլ անես, հա։ Հա։ Հլա։ Ծնունդը շնորհավոր։ Հա։ Դե պապին ինչ նվեր կարաս տաս։ Շնորհակալ եմ։ Եվ նվեր ուղարկողներից, և բերողներից, և ձեզանից, ջահելներ ջան։ Չէ, չէ, դի, էնա Ձևերը ցույց են տալի, մի րոպե։ Այդ պահը պետք է, էսի հազարից մեկ ալնում, այս կյանքում մի անգամ ալնում 90-ամյակը։ Տատի անունը ի՞նչ է։ Գրետա։ Գրետա տատի։ Նա թղթը պաչը էլի տղան։ Պաչը էլի։ Պաչը էլ միս պաչ։ Այս էս մե թզբեխը պրծրու ասա ոնց է սիրուն։ Թող լինի այսօր։ Եկա, տվեկա։ Դե առողջ ելնեք միշտ սենց իրար կողք կողքի, ձեզ շատ են սիրում։ Ապրեք, տղեկ։ Էս սերը զգացիք երկուսդ էլ, հա։ Էս սերը դուք եք իրանց տվել, հիմա հետ են տալի քիչ-քիչ, բայց չեն կարա սաղ տան, էլի։ Որովհետև ծնողի արածը անգնահատելի է։ Ու լավ է, որ երեխաները գնահատում են։ Ա դուրը եկավ ոնց որ սախտաբացների մեջ էս ես բռնել։ Դե ձեզ լավ որ, բան, ի՞նչ է։ Բա հիմա մեր պապիկի անունը ուր է, ում վրա եք դրել։ Պապիկի անունը Ո, պետք է պիտի անեք, պարու պապիկ հզոր անուն է, իմ պապի անունն էլ է Պարուր եղել։ Հա։ Հա, բա։ Հայ առաջին թագավոր Պարուր անունով է, Պարուր Հայկազունի։ Դե եկեք նստեք։ Տատի, բայց ես հիմա արե պետք է նստեմ, ձեր հետ խոսամ, էլ քելեք էլ նստենք, Նա էլ նստեք եկեք։ դրանք, դուք ինչ եք խմել տղեկ։ Այ ոչ մի բան չեմ խմում, ես ձեր հետ եմ նստում, ջալաջի անեմ, մեկ քիչ խոսացեք իմ հետ։ Ես էլ գիտեմ, տատին սենց հանգիստ նստած է, մտածում եմ չի կարա, էլի գա։ Ասի պես, է որ ասին բարև ինձ, բարևեց, ասիմ վсё, ուրեմն տատին պետք է գա։ Դե Հա։ Հա։ Ղեկներ ջան, Երևանից է։ Չէ, Եղեգնաձորից է։ Այստից էլի, այս հացի գյուղից։ Այս կողմից։ Հա, երբ է գալի։ Լավ, հասկանալի է։ Ո՞ւր են հասել։ Ուր է, ընկեր ունեք։ Չէ, ընկեր չունենք։ Ես ուզում եմ բան անենք, մի հատ այդ տատին, պապին ես ելնենք, այս սիրուն տեսարանը նկարվենք։ Հաց կերել եք, թե նոր եք նստել որ։ Այն էլ չէ որ սոված եք։ Այս պահին։ Չէ։ Սոված չունենք։ Կա, հացը կա։ Շատ լավ է։ Էս շատ լավ է։ Էսի Ջան, աս։ Վարշավի նրանք։ Հա, դուրը եկավ։ Մեջից եք։ Հա։ Չէ, Վերնաշենից։ Անդե հեչ կարտոլ չէ, այսինքն կա բերած չլես։ Վերնաշեն, հա։ Հա, գիտեմ, գիտեմ։ Էն խաչի կարը։ Չէ, դրանց Հետո Վերնաշենից Խաչիկ։ Խաչի կարը Վարշավ, հետո Ինչ է, եղավ բանը, խորոված։ Բանակ է սուքի ասա։ Բուրտելանդո տակար սննդարդյունաբերության հաշվեպահ ինչ է, բայց շուտ էր էլի քաղաքոտա է։ Հա, մի հատ հարց տամ, պատասխանի տատի, դու էլ ասա էլի, բայց ոնց անենք, որ այսենց ելնենք 90 տարեկան ու սա տեղը տեղին ալի, հա։ Էլ ներեդի, ինչ ասեմ, համար առաջին համբերություն։ Հա։ Համբերես։ Վրաց Ամեն մի բանի վրա ներվայնանաս։ Բաներ կա, որ հեչ հաշվես էս, այս մեկ։ Զրույցում են։ Երկրորդ սնունդ նշանակություն ունի։ Հա։ Ես իմ հասակով մեկ այն ապրել եմ այսքան կարտոֆիլով, Հա։ մինչև այսօր սեղանին չգնամ, ինա խմիչք կա, ինա ինչ կա, այս սրանք կան, էլի։ Արա կարևոր բաղադրիչ, հա, տնտանը, հա։ Այո։ Բա տատի դու ինչ կասես, էլ հաստատի այդ պահը, մի քիչ առաջ արի, առաջ արի, ուզում եմ դու շատ երևաս։ Լայն, թող արագացնեն տխուր օրեր։ Տեր, համերաշխություն, սրանք են։ մարդու կյանքի ճիշտ ամեն մեկին կյանքը տրված է։ Գիտես, այդ Աստծու կողմից, Աստծու աչքը պետք է մարդու վրա նեղի, թե չէ մնացածները սա սուտ բան են։ Աստծու աչքը նեղի, հետո մարդն էլ այդ իր Աստված կոչեցյալ, որին հավատում ես, սրտանց հավատաս։ Եվ բաներ կա, որ իրոք Աստծու աչքն այն Աստծու ձեռ մարդու վրա պետք է նեղի։ Մարդ կա էսատեղից հենատեղ մի 10 մետր կեցավ, փորձանքի։ Հա։ Մարդ կա միլիոնավոր, միլիոն, Այդ մարդը ես եմ։ միլիոնավոր, հա։ Հա, ես եմ։ Իր հաջողությունն իր հետն է, թող իրան հաջողություն լինի, իրեն առողջություն լինի, ցանկանում եմ ձեզ, տղեկներ ջան, երջանիկ ապրեք, լավ ապրեք։ Էս մեր եղած չեղած աշխարհին էլ խաղաղություն եղի։ Մենք, ճիշտն ասած, խելքով ազգություն ենք, հայ եմ, խելքով, այն գլխից էլ, ես գլխից էլ, երեկ մեկն հաղորդում ասում է, գիտեք, էս բանկոմատները հայն ա շինե, ջերմի, չգիտեմ, էս ինչ անում։ Հա, շատ բաներ են հայ։ Ասի, ասի, չգիտեմ, որ բան են։ Չգիտեմ, որ ատոմային ռումբի շինող ամենաառաջին մարդն, որ եղա այդ գործարանի այդ հիմնադիր հայ եղա։ Կարող ա դուք իմանաք, որ Ատոմայինի, ատոմային սովետական գիտեմ, միության եռակի հերոս։ Գիտեմ, գիտեմ, ինչքան լուրջ զենք կա, ինչքան լուրջ բան կա, Հա, հայի մեջ այդ- մատը մեջ խառն է։ Այդ Հա։ այդ մարդն փաստորեն իրեք անգամ Կիրակոս Հովհաննեսի Մետաքսյան Ղրիմից եղա, էս հիմիկվա Ղրիմ նոր կեփա։ Այդտեղից եղա։ Եվ այդքան խելոք մարդիկ փաստորեն ստացվում է, որ Հայ են։ հային հայ են։ Բայց դե այն մոմենտները որ չկար, հայ են, հային էլ օգնա։ Դե Մենք կամաց-կամաց կդզվի երևի։ ունենք հեսա սու ինքնաթիռնաշինող գլխավոր կոնստրուկտոր հայա։ Նիկոյանը։ Չէ, չէ։ Ուրիշ։ Ներկայիս, ներկայիս։ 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 Գարեգին Մարտիրոսով։ Այն որ խոսում ասում է, եթե իմ շինած ինքնաթիռներից ոչ թե տանեն կրակելու, ասում է, տանեն Հայաստանի ամենից այլ մի հատ կայնություն 4 հատ։ Ասում է, եթե տան էլի, այդ հավասար որ Հայաստանի համա Հայաստանի վերեն ոչ մեկ էլ աչք չունենա, էլ թափ չի տելի, թե էսի ենա ենա։ Էդ փաստորեն ամեն մի երկիր ընկերենք, ամեն մի մետեղ ես էս սար ու ձորի մեջ մեր թողել մենք ապրենք։ Էս այսօր որ դու դուսակ եկա հեղինակատորից են մեր ձեր սահմանի վրա ասած մեր մասրի բան կա։ Բուլ։ Մասրի։ Մասուր էլ մասրի Այդ որ քոլա։ մասրն է, մեծ է, շատ մեծ է։ Շատ լավ երևացող, այ ուղղակի մեր ու ձեր սահմանի վրա։ Հա։ Այդտեղից կանգնած նայեմ, Բասարգեչյանն, ասում եմ, այ ինչ երկրի մեջ ա կապրի։ Այստեղ մի հատ Այստեղ սար հողամաս երևում չկա, այնտեղ չկա, այստեղ սար, այնտեղ սար։ Այս սարերի մեջն է թողել մենք ապրի։ Էս էլ տղեկներ ջան։ Գալիս է մեր անհամերաշխությունից։ Անհամերաշխությունից մեկի ձեռ, եթե իրեք հոգի են, եսի պիտի հավասար կիսեն իրեք մասի, էդի միշտ է լավ։ Էն մեկն ասում է, այստեղ են ինձ, ընդրանից վերևին էլ հասնողին էսու են։ Հա, հաստատ։ Քվուր գիտ էլի։ Հիմա էդան ցանարա որ էսենց մեզի կերած, քայքայած եւ ներքին ձայնագրում ես միշտ։ Հա, բա, ձայնագրվում ես, ես հիմա էսի տես պահել Գիտեմ, ենք, գիտեմ, ես հիմա տեսել ես էս փախել։ Էդի ինչի չիմանամ։ Ուրեմն, ինձ ար բանը Տատ ինչ է ասում է, տատին բան չի ասում է։ Այլ էսի մեր հարսներին խորհուրդ, դու խորհուրդ տա, էլի հարսներին։ Հələ իրեք տատիներում նստած եք, մեր խորհուրդ տվեք հարսներին։ Ասեք, ասեք ինչ ձև են հարսները, որ լավ ըլի։ Հə, չես ասում։ Գրետա տատ։ Իմ հարսները լավ են։ Հա, չէ, քո խարսներից չէ, տենց ընդհանուր խարսներին, հայոց խարսներին։ Լավ են, մին այո խարսները, մին լավ են։ Լսի, բանը հայոց հարսների մասին, էլի ասա, ոնց անել որ լավ ըլի, համերաշխ ըլնեն։ Լավ եղին, Ում պահեն։ Տուն պախեն, երեխա պախեն, կիսուր կեսերի հետ լավ եղի։ Աջ գուրանց դուրս չեղի։ Աջ գուրանց դուրս չեղի, շատ լավ կեղի։ Բա, էն մեր մյուս տատիկը, չես ասում, մի բան էլ դու ասա։ Էնի, բար դու ասա։ Դու ասա։ Ասա, ասա, մի։ Աշխարհին խաղաղություն, մեր երեխեքին առողջություն, սաղս լավ եղին, քեռի ջան, քու ծնունդը շնորհավոր եղին։ Քեռին, հա? Հա, իմ քեռին, առողջություն իրան, իրան, Եկեք մի հատ մեծերով խմենք։ Առողջություն եղի իրան։ Հա, հա։ Դուք էլ ապրիք, Ապրեք, տղեկներ ջան։ Հա, հա։ Ուղղակի միջոցառումներ չեղել կամ կարծած էլի որ պատահական էր Եղեգնաձորցին այնտեղ տան սախ էր, խնդրածախ էր, պիտի սեղան կա, պիտի հրավիրի։ Իսկ որ դուք եկել եք ձեռնոտով, մեզի ուրախություն եք բերել, մեր ուրախություն։ Հա, բայց ուրախացան, հա, լավ ուրախացան։ Կրապատկերեք, այո, գիտես ուրախություն կա։ Մարդու ուրախություն, մարդու ժառանգություն, մարդու ժառանգությունն է, հետո այն գնատող ժառանգի մասին ա խոսք էլի, կան չգնատող էլ, դուք էլ որ ինձ մեզ ներկայացրիք իմ ժառանգների այդ անունից եւ այդ ծրարներ, եւ այդ հաղորդագրություն, եւ այս արարողություն, ես շնորհակալ եմ, եւ այդ ավետաբերողներից, ցեզանից, եւ էլ այդ կազմակերպողից ու դզողից։ Առողջ եղեք, թող տա աշխարհին խաղաղություն լինի, տղեկ ջան, լավ էլ եղեք, մեկը հայազգն ինչ սևել եղեն, հողից, քարից, մա, ասենք, եթե ես նայեմ այն սարին թուրին, ասում եմ, շատ էր կասեմ էլի, այ մարդ էս Եղեգնաձոր ինչ կորից ժողովուրդ էստեղ կապրին, լավ էլ մարդ կան, լավ էլ զորավարներ ա տված, ձեր շրջանի Խաչիկ գյուղից մի քաղաքացիական պատերազմի ժամանակ հեծյալ զորավար եղել, ազգանուն Սարուխանյան էլ գիտեմ ինչ էր, որ կարդաս, գիտես որ մարդ եղել, էս Սարուխանն էլ լավ մարդ ա տվել։ Էն բանն, էնա երգող աղջկա անունը ի՞նչ ա։ Որ երգողը։ Մի, չէ։ Սիլվա Հակոբյանը։ Սիլվային, հենց եկավ, հենց եկավ, պարանքսը հենց մեր աղջիկն է, եկավ, մեր Սիլվան ա։ Առողջ եղինք, տա Աստված որ միշտ ուրախ հանդիպինք, լավ եղինք, դուք էլ լավ ավետաբեր եք։ Ապրեք, շատ շնորհակալ եմ։ Ավետներով Դա չեմ ես դու բաժանում։ Ձեզ նվար մեկ դա ռուլի։ Էն ա, ինքն ա ռուլի։ Շոֆեր ես։ Չէ, ես Սխալ բան ա խմելը։ Խմես հատուկ սեր, չէ, ժամը սխալ բան ա։ Չի լավ։ Դե, դավայ։ Լավ։ Պապի, բա։ Ժակ ասա։ Դու ինչ երգեր ես սիրում։ Հայրենասիրական։ Քելիսաթու։ Քելիսաթու։ Ես ոնց ես գնացել էի Ձորագյուղ։ Ընդ բան կար։ Ընդ ինչ որ պապին, չէ, Հայրիկ, Հայրիկ Իշյան, որ Ղազարյան Հայրիկ, որ ժողովրդական երգիչ երգահան է, այն լավ է երգում։ Ու այդ գյուղ գնալուց հետո ինձ ասին, որ ընդ այդպես մարդ կա, հաջորդ տալուց անպայման պիտի իր մասին խոսամ։ Էմի չէ, չկա էմի հասակավոր մարդ, մահացել է, շուտ է մահացել։ Դե դավայ, Ազի ջան, այդ տեխնիկան, Հացը հասնում, հա։ տեխնիկան անջատա, տղա ջան։ Հա, տեխնիկան անջատա։ Ախպեր, բան չի։ Ալեքսը չի։ Դե վсё, եկեք։ Եկեք, եկեք։ Ընկերներ, լարված իրավիճակ է։ Հիմա մենք տատիկ պապիկին տանում ենք հարսանյաց օրը, որ ամուսնացել են եւ եկել են նվագ արող տղաները, նվագախմբի տղաները Մարտունուց։ Նրանք շատ լավ երգեր են երգում։ Ու այդ երգերի ներքո տատիկն ու պապիկը պետք է գնան ջահել օրեր։ Ես խոստանում եմ, գնացիմ ես իրам, հիմա իրենց ջահել օրերը տանեմ։ Չէ։ Տատի պապի։ Ուրեմն ես բան եմ բերել, որ ոչ մեկին ես կարող չէի բերել։ Հեսի նայեք, բաց իմ ջահել օրերն եմ բերել։ Ձեր։ Ապրես։ Հիշար էտի։ Հիշար, չէ, մտել է դու էներգիան գասես մտ երամ է, տեսա, տես ինչ ենք անում, հեսա մի րոպե սկսում է։ Մի հատ էլ է գրկում ես խանում, մի դու մտ իրար հետ պարում ենք, հա։ Ծնունդդ բարի, որ արևակ երկար լինի ու չնմանի։ Գնաս ես սիրուն մտ գրկի, արի։ Այսօր իրա ծնունդն է, դու պետք է իրան ոգևորես։ Գրկի, գրկի, գրկի։ Պատում, պատում։ Ինչքան ապրես այս կյանքում, միշտ բարի լինեն քեզ մարդում, երջանկություն ձեր բարի, Հոբելյար մեր սիրելի, երջանկություն ձեր բարի, Հոբելյար մեր սիրելի, շնորհավոր, շնորհավոր ծնունդդ բարի, որ արևակ երկար լինի ու չնմանի, գարունները թող միշտ բացվեն ալվարդերով, Չես պարում։ Չէ, Մտը համարձակություն։ Ընկերություն չեն է։ Հա, ես ջոգում եմ, դե ինքը թիթիզություն է անում, էլ չես շում ջահելությունը տվի։ Հիմա թիթիզ անում է։ Էդ էլ կլինի, Դու բայց պետք է գրոհ ես։ Տարիքի Գրոհի, գրոհելու ժամանակ անց է։ Չի անցել, մտ պարելու համար, էսի պարի գրոհ է, պարի գրոհ։ Պարի գրոհ։ Մտ պարեք, հա։ Մտ գերկի, մտ մտ սս Օջախի տանիքներ, աչքի Այս է ծարի։ Այ կողքի թե չես կարդում, անգամ վերջին ուսը, թող Տերը երկար կյանք տա հայրերին բոլոր, հայրերին բոլոր, դա է կարևոր, թող Տերը երկար կյանք տա հայրերին բոլոր, հայրերին բոլոր, հայ հայրիկ ինձ հայ, հարավներով եմ լեցուն, ամբողջ կյանքում ես եմ Բարի հայրիկ ինձ հայ, հարավներով եմ լեցուն, ամբողջ կյանքում ես եմ Ապրեք, ապրեք, շատ Պապի, պապի, ես ինչ ես անում, պարի։ Բայց ես գրքի խանում։ Հա, դու գրքի։ Գրքի բա մի պա։ Չէ, որ գրքի հիմա չէ, չէ։ Հայաստանից գնացի հեռուներ, ուր եք տանում, ասեք միշտ ճամփաներ, հոգուս խորքում կարոտից տանջում, թոռնիկներս են իմ ճամփին սպասում, թոռնիկներս են կարոտն են իմ տանջում, թոռնիկներս են իմ ճամփին սպասում, կարոտել եմ, ասեք ես ոնց անեմ, թոռնիկներ ջան, ձեր ցավը ես տանեմ, ալեկոծեն Կոսովի ալիքներ, Պարույր պապի սիրելի թոռնիկներ, ալեկոծեն Կոսովի ալիքներ, Պարույր պապի սիրելի թոռնիկներ, ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար։ Լավ, մի հատ էլ հարց կա։ Հա։ Թոռնիկ, լավ երգող է, մի հատ էլ Հա։ Բա, նվագի ո՞վ է։ Համեցեք։ Եկա, եկա։ Իսկական երգող է։ Давай։ Չգիտեմ, դու ինչ Տարածված երաժշտություն է մեր պետք հիմա։ Երջանիկ օր է այսօր մեզ համար։ Հա։ Սրտերով իրար կապեցին կամար։ Պարեք, պարեք։ Այրվում է հոգիս աչքերս կրակ, սիրտեմ բացել սերել կանչել, որ ինձ մոտ գաս յար, քեզ կպահեմ, քեզ կտանեմ աշխարհից աշխարհ, շնորհակալ թող մեզ տանի վարդեր, ողջ մատեզի ծաղիկները, որ ապրել քեզ, ճանապարհը թող մեզ տանի վարդեր, պարտեզ, ողջ պարտեզի ծաղիկները որ նվիրեմ քեզ։ Մեջտեղ եք։ Այսինքն, բայց պարտեզ պարզ է, վեց, հա, տես պարտեզը պրծա, հա, ծաղիկների վարդերի պարտեզը։ Տատիկ, հեչ ես գնացել կպե պապին։ Պապին նեղություն տվեց, հա։ Չէ, չէ։ Դե, ուրեմն, էլի երգ ունենք, տղեկ։ Հա։ Ջան։ Խզարի։ Այ։ Ես քեզ համար եմ ապրում նազելիս, մանուշակներ եմ ապրում համար, չկա քեզ նման գարուն նազելիս, ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար։ Իմն է և քոնը աշխարհը սիրուն, արևածանը աշխարհը սիրուն, Ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար, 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 երգիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար։ Պապի տատի։ Տեսաք ինչ էր անում։ Ուրեմն, թոռը եկավ, թոռնուհին եկավ, ձեր թոռնուհին ձեր համար երգեց։ Դե լավ, այդքան չպարիկ, չպարիկ։ Հիմա Մի հատ պաչի կա պետք գոնե։ Մի հատ, թեթև, թեթև, տատի գնացի։ Գնաց, եկանք հետևից։ Չէ, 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 չէ։ Այս քո համար մտ անուշ ախպեր, ես տեր եմ, արի տանք, արի դե։ Արի։ Խաց կուտենք, այլա։ Արի, պետք է համեստություն արես, մի հատ պաչի։ Արի։ Թող երջանկությունը թող այս տեսքը ունենա միշտ բոլոր ընտանիքները։ Պապի, դե մենք գնում ենք արդեն, մենք արդեն, լսի, չէ, ես, հա, տղաները թող ուտեն, մենք գնում ենք։ Մենք կերել ենք, խմել ենք։ Մենա տանել, երկու տանել, չէ, գնել չէ։ Մի բաժակ էլ խմենք, էլ Ախպեր, չէ, ախպեր, չեմ խմում вообще։ Դե մի բաժակ, Չէ, вообще չեմ։ Ախպեր, ես ընդհանրապես, լավ, չխկցնելը կլինի, բայց ես չեմ խմում, ախպեր։ Հա։ Քո հասիկի ողջ տղերն, մենք քո օջախի տեր ենք, աշխարհը հաստատ չունի, նման նա դիմադրի, նման նա հայրենի ճակատներ։ Լեռնակերտ հովիտներն են, քո հասիկի ողջ տղերն են, մենք քո օջախի տեր ենք, լեռնակերտ հովիտներն են, աշխարհը հաստատ չունի, նման նա լեռնակերտ, լեռնակերտ հովիտներն են, ճակատներ։ Ժանը մասը, ապրի ախպերս։ Ժակ, տղաներ հաց ուտեն։ Պապի, լսի, ես արդեն ոնց որ քո թոռն եմ։ Քո թույլտվությամբ, քո թույլտվությամբ տղեկին գոնե էսենց մի հատ քաղցրը տանք, վերցեն էդան։ Երկու հատ վերց, որ մեկ ընկերոջդ, երկու հատ, երկու հատ, չէ, երկու հատ վերց։ Ախպեր վերց։ Որ չեք կարում սեղան նստեք, ախպերներ։ Սես վերցեք։ Բանն ի՞նչ է։ Լենձև։ Հա? Լենձև։ Լենձև։ Ուժեղ անուն, ախպեր, տարբեր։ Բա քոն է։ Գոր, ախպերս։ Հա? Գոր։ Գոր։ Գոր, Լենձև։ Տեսա՞ք, ձեր սովորա։ Ձեր սովորա, հա, ախպերս։ Ախպերները ձեզ բարի ճանապարհ, պապի, պետք է գնան իրանք։ Իրանք կարմիր շորերով են, իրանք կարմիր բեմբեով են, իրանք պետք է գնան։ Հաջողություն։ Պապի, ո՞ւր գնա, ախպեր, դու իրա տեղը պետք է, բայց այն պաչիկը այնց էլ մնաց մուրազ։ Այ ես, ուրեմն ես, Գրետա տատիկ այն, լսի, ես գիտես ինչ ձևի մարդ եմ։ Այս սիրում եմ էլի տենց, որ պաչիկը լինի, այս սեր, այդ պետք է սերունդներին ցույց տաք, որ տես մեծանան իրար հետ, Մկավա սերունդը լավ էլ գնա։ Չէ, մկավա սերունդը, մկավա սերունդը ձեր պես չի նա, հա, արի, արի, հələ արի ասե։ Ամի հատ պես պաչիկ իրար, է, մոռացել ես։ Դե լավ, պապիկ էլ, սաղտան եմ, չէ լավ, ոչինչ, աղջիկները տենց են, մի քիչ պետք է թանկացնել իրանց նոր, էլի, քել։ Թերմալ մոմենտ կա։ Տղները գնացին, ճանապարհս ազատեն, որ ինձ տանի Վարդերի պարտեզ։ Հա։ Այսօրվա հետևությունները, ընկերներ, նայեք, ուրեմն մենք այս նոր 90-ամյա մեծ աղբոր հետ ենք խոսում, չեմ ասում մեծ աղբոր, որովհետև ինքը իր ամբողջ ապրած կյանքի ընթացքում տարիքը հաշվի չի առել ու ունեցել է գաղափարներ ու առաջնորդվել է գաղափարներով։ Իսկ հիմա մենք, ընկերներ, կգնանք մեր շատ սիրելի Պարույր Հաստատ չեմ հիշի։ Պարույր պապիկի աշխատավայր, որտեղ նա իր 40 տարիներն է անցկացրել ու օգնել է, որ Լեռնակերտի սերունդը կրթվի լավ արժեքներով, դաստիարակված լինի եւ հզոր։ Հիմա ասում ենք կոնկրետ դպրոցի մոտով, որ այս պահին վերանորոգվում է, տեսեք։ Վերանորոգվում է կամ վերակառուցվում է, ավելի շատ վերակառուցվում է։ Նույն կանգառ ես, տես, սովորում ես կանգառներ կհագեցնեն, Գեղարքունիքի մարզի մասին տեղեկություններով, որպեսզի մեր սերունդը լավ զգա իրեն, իմանա, ինչ տեղում է ապրում իր հողի վրա, արժևորվի հողը, տարածաշրջանը մարդու ներաշխարհում։ Եթե մի բան արժեք չի ունենում, մարդը դրա համար պատրաստ չի ոչինչ տալու, բայց եթե արժևորվում է ճիշտ ձևով, հավատացեք, որ մարդը ընդհուպ կյանքը կարող է տալ գաղափարի համար։ Այդ պատճառով Լեռնակերտում ամեն ինչին ուշադիր են։ Եվ հենց հիմա այս պահին կկանգնենք Լեռնակերտի Բարև, բարև։ Իջնում ենք, խոսանք ախպեր պապիկի։ Գիտենք ստալու զատ։ Ես հազար դպրոց են սարքում, բայց Հինը որտեղ է։ Էտեղ։ Էս ա հենց։ Էստեղ էր։ Հինը ստեղ ա եղել միշտ, հա։ Էս էլ 45 թվին նվիրված հուշարձան ա։ 45 թվին, հա։ Ընկերներ, ես ինչպես միշտ ասում եմ ու հիշեցնում եմ այն հանգամանքն ու փաստը, որ մեր առաջվա մարդիկ լավ են գիտակցել պատերազմի վնասները, պատերազմի վատ լինելը, չարագուշակ լինելը, դրա համար պատերազմը շատ լավ են արել։ Հա, շատ հա, շատ բաներ կա։ Հենց մեկը հենց էս ա, որ մարդիկ հասկանալով դրա լրջությունը ու վատ կողմերը, հուշարձաններ են սարքել 40 համաշխարհային պատերազմի ավարտին, նվիրված մեր հերոսներին, ովքեր իրենց կյանքը չեն խնայել, ինվալիդ են մնացել հաշմանդամ։ Սա հիշեցնում է այն փաստը, որ հնարավոր է կարիք լինի նորից պաշտպանելու հայրենիքը, բայց պետք է բոլորս գիտակցենք, որ կարիք եղած դեպքում բոլորս ենք պաշտպանը մեր հայրենիքի։ Ձեր անունը ո՞նց է։ Վիլիկ։ Հա? Վիլիկ։ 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 Բա այդ ինչական անունն է, պարոն Վիլիկ։ Հայկական։ Դե ուրախ եմ, Մանուել Ստեփանը։ Հայկական։ Շատ հաճելի է։ Էս ձեր տունն է։ Քո սարքած տունն է։ Էս իմ սարքած տունն է, ախպերս։ Քանի տարեկանից ես սկսել սարքել։ Էսի արդեն խելքը լոքսել սարքեցի, էլ արդեն խելք չկա։ Ամբողջ կյանք սարքել ես, հա, ամբողջ կյանք սարքել ես, չէ՞։ Դե սարքել ես, մի դամ չէ, դե մի քանի տարում սարքեցի բրդը։ Ալալա։ Միշտ էլ դպրոցի մոտ ես եղել։ Հա, ես։ Բայց լավ ես սովորել։ Մեր տունն էստեղ է։ Լավ ես սովորել։ Բա ինչ գործ ես արել ամբողջ կյանքում։ Ինչով ես զբաղվել։ Ես շատ գիտեմ, ամեն ինչ էլ արել եմ։ Խոպան եմ շատ գնացել։ Հա, դե էստեղ տարածված է, չէ՞, խոպան գալը։ Հա։ Դե այդ վախտի։ Բայց դե պահել եք ձեր տնտեսությունները, հայավարի, թասիբով պահել եք։ Կարևորն է դա։ Է հին գերեզման, հա։ Էսի հին գերեզմանը էս է։ Հա։ Էսի գերեզմանը։ Թազան վերևն է։ Թազան։ Հա, ընդից ենք եկել մենք, հա։ Իսկ ուրիշ բան ասեմ։ Ձեր գյուղը որտեղից են եկել վերաբնակեցրել։ Մերը Արևմտյան Հայաստանի։ Հիմնականում Հայաստանից էլի։ Արևմտյան Հայաստանից, հա։ Արևմտյան Հայաստանից եկել են էլի։ Դե շատ հաճելի էր, Վիլիկ, չէ՞։ Հա։ Պարոն Վիլիկ, լավ մնացեք, առողջ եղեք, մենք գնացինք, եկել ենք Արեք եթանք տուն, ընկեր։ Չէ, նոր մեր պարոն Պարուրենց տնից են գալիս։ 90-ամյակներ իր։ Հա, Սուքիասյան, տես, ազգանունից է, Սուքիասյան պարոն։ Մեր ընկեր Սուքիասյան։ Մեր ընկեր, մեր լավ աղբեր, մեր մեծ աղբեր, իմ մեծ աղբեր, քո աղբեր։ Ընկեր Սուքիասյանը։ Իրա ծնունդն էր, եկանք շնորհավորեցինք, հիմա գնում ենք։ Հա, եթանք տուն, Ես մեծ սիրով կգայի, բայց արդեն ուշանում ենք։ Մեր պարոն Պարուրը բոլորի տեղը հյուրասիրել է, ձեր գյուղացիների սա տեղը հյուրասիրել է, մեզ հարգել է, պատվել է։ Ես Պարույրի մասին մեծ հույսեր ունեմ, արխային։ Հա։ Այդ կողմը։ Ահա։ Դե լավ մնա։ Հաջողություն, տեր ջան, հաջողություն, տեր։ Հաջողություն։ Ընկերներ, մեր Հայաստանում ամեն գյուղ ունի իր արժեհամակարգը, հայկական արժեհամակարգը եւ իհարկե տարեց մարդիկ, ովքեր գնահատում են եւ ապրում են ներկան, գնահատելով անցյալը, հարգելով անցյալը, անցյալի սովորությունները։ Շնորհակալ եմ մեզ հետևելու համար, իսկ որպես վերջին ու գեղեցիկ, իհարկե նաև իմաստավոր հոգևոր արժեք, կուզենայի մեր կադրերում լիներ այս գեղեցիկ մատուռը կամ եկեղեցին, չեմ կարող հստակ ասել, բայց որ գեղեցիկ է եւ ինքնատիպ, դրա մասին խոսք չկա։ Դու սիրով լցվի մանկան, դու սիրով լցվի մանկան, հայրենիքս հզորանա ու շենանա, ծովից ծով Հայաստան նորէն պիտի դառնա, որդիս հայ է, հայութիւն պիտի մեծանա, հայրենիքս Աղմեշ! Արա հետ արի։ Հետ արի ասեմ։ Արա քեզ ուտելիք կտանք, արի։ Աղվեսը եւս մեկ անգամ մեզնից ճողոպրեց։ Այս աղվեսը դարձել է մեր ընկերը։ Ճիշտ է, աղվես ընկեր ունենալը լավ բան չի, բայց մենք աղվես ընկեր ունենք, ով մեզ միշտ ուղեկցում է դաշտերում։ Աղվես! Փախավ։ Այս անգամ հեշտ է փախել, բայց այստեղ ուրեմն անգերն այստեղ կլի բախա, չէ՞։ Գնաց։ Ինձ թվում է այստեղ կլի ընկերը։ Իր անգերը այստեղ կլի։ Նորմը է, ավտոհեծված բայց ամեն ինչ իդեալական է, հիմա գնանք ուրիշ աղվես։ Ոնց այն մեծ աղբերը։ Ինչ ես անում։ Մեր սեզոնային Անուշ աղբերն է, որ միշտ կանգնում է ճանապարհներին, մեր մեծ աղբերն է, ով միշտ ճանապարհին կանգնած մեր երկիր ժամանած տուրիստներին ցույց է տալիս Հայաստանի այս կողմը։ Այդ բան ինչ էր անունը այն գյուղի։ Հազար բարի։ Հատ գերկեմ։ Լավ Լավ ես, լավ։ Ոչ, ես նորմալ, աղբեր ես նորմալ։ Ասի մտ քեզ էլ անդրադառնամ, քո արած գործը։ Ինչ որ ասի։ Մեր Արմեն, չէ, ճիշտ եմ հիշում, չէ, մեր պարոն Արմենը Իհարկե։ լինելով Աղնջաձոր գյուղի բնակիչ, չի մոռանում իր հայրենիքի մասին ցանկացած տուրիստի ինֆորմացիա տալ տարբեր լեզուներով, ասեմ ձեզ, շատ քաղաքակիրթ տարբերակով։ Մեր նշանը։ Էս մեր նշանն է, ընկերներ, էս ջորի վրա կա մեր նշանը։ Ես միշտ հարգում եմ նման մարդկանց, դրա համար կանգնել եմ իմ ավագ ընկերոջ կողքին, որ իրար հետ շփվենք ու անցնենք գնանք։ Ինչ հյուրասիր եմ։ Չէ, հյուրասիրության համար ես գիտեմ, որ դու հյուրասեր ես, քո նվերները ես լավ պահում եմ։ Ոնց է բացվում է սեզոնը։ Հեսա երեկելան վերևը աբոչինան բաց չի, չեմ կարող։ Հա, չես կարա, չէ՞ մտնես։ Ներսը вообще։ Բայց այս տարի են նախատեսել շինարարությունը։ Թե ճամփեն իրա, թե վերանորոգումը։ Հեսա կսկսեն էլի։ Ընկերներ, այս հիանալի հայ մարդը ոչ միայն զբաղվում է մեր Չէ, դե, չէ, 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 աղբերական է, չէ, ադուշ է էլի, չէ, չէ, խնդրում եմ։ Այդ այնքան ունենք, տիրավտոն կուտեք։ Հա։ Ոչ միայն մեր երկրի բարիքներն է ցույց տալիս տուրիստներին, այլ նաև բացատրում է բոլորին, թե ուր են եկել, ինչ երկիր են եկել, ու բոլորը հիմնականում ապշած են լինում, իմանալով Հայաստանի մասին, հենց մեր պարոն Արմենի շուրթերից հնչած ձևով, ձևաչափով նրանք ուղղակի ապշում են ու շարունակում են ուսումնասիրել Հայաստանը։ Սրա մասին գիտես էս փուճուրը։ Բան։ Քարավանատունը։ Ստե քարավանատուն։ Տես։ Էն որ երևում, հա։ Այն որ երևում է, բարդիները որ կան։ Այնտեղ քարավանատուն կա։ Այնտեղ, հա, բանն է, բիսեդկան է, ամեն ինչով։ Ինքն էլ փոքր քարավանատունն է, էլի իմ հսկողության տակ է, պահպանության։ Հա։ Ասենք որ այնտեղ վերևը Օրբելյանների սարքածը։ Հա, Չեսարի սարքած։ Չեսարի այնտեղ չեն հասցրել հանգստանալ, Հա։ թուղթերով, ձիերով։ Չեն հասել, այնտեղ ստեղ են Ստեղ են մնացել, հա։ մնացել։ Ինքը ասես ոնց որ Հա, էդ է, հենց ճիշտ էլ նկարում ես, բարդիների մոտին է։ Այսինքն ստացվում է, ինձ մի հարց է հետաքրքրում, այն ժամանակ սա ձորի մեջով են բարձրացել, չէ՞։ Մետաքսի ճանապարհն է Մետաքսի գնացել, ճանապարհը այս ձորի մեջով է անցել։ Ես միշտ զուգահեռ խոսում եմ Մետաքսի ճանապարհի մասին, չէ, Օրբելյան Չեսարի մասին։ Տեսա, տես, ըհը։ Վարդան, ստեղ ունենք նկար։ Այս տարբերակով է, այսինքն փոքր, մինի։ Այնքան որ մարդիկ չմնան դուրսը, սարքել են, որ ստեղ ժամանակավոր մնան, հետո նոր բարձրանան, որովհետև սա համարվել է համեմատաբար բարդ տարածք ճանապարհի, որ հաղթահարեն, չէ՞։ Կենդանիները այդքան բարձված դժվար են Ինքը ոնց բարձրացել։ որ մտնում ես մի 20-30 մետր, ասես թունել։ 20 էնի Հա, էնի երկար, հա, այսինքն այդքան էլ փոքր չի։ Չէ, այդքան էլ փոքր չի, բա։ Հա, դե էդ էլ ուրեմն պետքա գնանք ուսումնասիրենք, ուղղակի այսօր, հա, բացվի կեթամ, հա։ Այսօր բացվի անպայման ես Վարդան։ Այսինքն մենք ունենք լուրջ պատմական օբյեկտներ հենց այնտեղ, հենց այն պատմական լուրջ օբյեկտ է, որը պետքա, բա մենք ինչի ենք բաց թողել, որ վերևն ես էլ է դրա համար չես ասել։ Էս էլ մեր կապույտ բերդն է։ Կապ, այդ բերդ ա եղել։ Ամրոց է, իհարկե։ Հիշում ես Վարդան, որ ասում է կարծես բնությունը սա ամրոց սարքել։ Դրա վրա նստած էլ է։ Աշոտ Երկաթը այնտեղ եղել է։ Այսինքն դե պարիսպներ կան։ Ժամանակին եղել է, բայց փլվեց, թափվեց։ Հա։ Հա, հա, էդ է։ Փաստորեն, որ ես ժամանակին համարում էի, որ բնությունն է բերդ սարքել կարծես, բայց իրականում պարզվում է, որ հենց բերդ էլ եղել է։ Այսինքն այնտեղ, ասենք, մեր հայերը թուրքերից պաշտպանվելու համար բարձրացել են վերևը, անառիկ բերդ ա եղել։ Անառիկ է։ Հենց ավազի գույնով կոչվել է կապույտ բերդ, ամրոց։ Հենց տենց էլ հմի Այս հատվածը հարուստ պատմություն ունի։ Հա, բա, իհարկե։ Շատ կարևոր պատմություն ունի։ Այս գոմերի մոտի ճանապարհով բարձրանում ես վերև, այնտեղ մեր գյուղատեղին ա եղել։ Նախկին գյուղատեղին։ Նախկին Աղնջաձորը այնտեղ ա եղել, Աղնջաձորը կոչվել ա Յավար գյուղ։ Յավար։ Յավարը ի՞նչ ա նշանակել։ Մարդ ա եղել անունը Յավար։ Հա։ Իր անվան էլ էդի դրվել ա։ Հա, ոնց որ հիմա էլի ունենք բնակավայրեր, որ մարդու անունով, հա։ Մարդու անունով ասած։ Էս էլ այդ մետաքսի ճանապարհի կամուրջներից է։ Հին Պերևալի կամուրջներն ա սրանք։ Հին Պերևալն է այս։ Հա, այսինքն հին մեր սովետի ժամանակվա։ Հա։ Սրա վրով էր եթում էլի ժամանակ։ Հա։ Այսպես ախպեր։ Դե հարգանքներս, մենք մեր հոգևոր պարտքը կատարեցինք։ Ապրեք։ Լավ մնացեք, առողջություն լինի։ Միշտ անցնելուց տեսնենք իրար։ Հանդիպենք, հա։ Ընկերներ, այսօրվա մեր երթևեկության, կարելի ասել, վերջին պահը եղավ Վայոց Ձորյան պոպոկը եւ մեր պարոն Արմենի ստեղծարար մտքի արդյունքը։ Նա ոչ միայն Վայոց Ձորի արտադրանքն է ցույց տալիս մարդկանց, այլ նաև պատմում է Վայոց աշխարհի մասին։ Հա ջան։ Ցեխա թե ձուն։ Դե կեթամ կլվանամ։ Դե լավ մնացեք։ Ես միշտ հպարտանում եմ նման մարդկանց հանդիպելով, որովհետև եթե մարդը բացի իր գումարը աշխատելուց անում է ավել բաներ, նման մարդկանց պետք է գնահատել ու պինդ պահել, աղոթել նրանց համար, օրհնել, որ նրանք լավ լինեն։ Շնորհակալ եմ ձեզանից, իսկ մենք շատ շուտով կգնանք մեր պարոն Արմենի ցույց տված տեղերը։ Այնտեղ ես չէի եղել ու չգիտեի, հիմա ես էլ Վարդանն էլ իմացանք, իսկ մենք կարծես սոված գայլը ոսկոր տեսնի։ Կգնանք անպայման կնկարենք մեր պատմական օբյեկտները Հայաստան աշխարհի։ Լայքում ենք, բաժանորդագրվում ենք, զանգակն ենք սեղմում եւ խնդրում եմ, որ տեսանյութը միշտ կիսվեք սոցցանցերում, որովհետեւ դա նպաստում է, որ մեր գործը ավելի առաջ գնա, իսկ մենք հաստատ միշտ լավ կոնտենտ ենք ձեզ ցույց տալու, հայրենասիրական, ուսուցողական եւ հարգալից ամենակարևորը։ Շնորհակալ եմ բոլորիցդ։ Մենք միասին իրար հետ ստեղծել ենք մի լավ ալիք, որը դեռ շատ է մեծանալու բոլորիս շնորհիվ։ Գնացինք առաջ։